արդյունքում շահելու է հայ ժողովուրդը։ Հարցը մեր լեզու եւ այդ որ հայտնել Երևանի պետական համալսարանի նրա ռեկտորին լինեք այն մարդիկ, որոնք հետագայում յուտյուբեր այդ աղաղակո բացական երևույթներով անցնող մեր հզորները Լևոն Շահյանը մեծ ուշադրություն է դարձնում Սփյուռքին եւ այդ իմաստով ես նման այսպիսի առաջին իմաստը այս միջոցառման ես հենց դարձնում մենք հիմք ենք դնում մի կարույցի որը կոչվում է Ամառային դպրոց համալսարան Սփյուռքի մասնագետների Սփյուռքի այն մարդկանց համար ովքեր ցանկություն ունեն մայր հայրենիքում գալ կրթվել վերապատրաստվել եւ վերադառնալ համայնք Սփյուռք որպեսզի ավելի զորացնեն եւ ուժեղացնեն հայապահպանությունը